Երևանի պետական բժշկական համալսարանի նախկին ռեկտոր Միքայել Նարիմանյանը դիտավորությամբ վատման եղանակով ծառայողական դիրքն օգտագործելով կատարել է իրեն վստահված իր տնորին մանը հանձնված հիմնադրամի պատկանող առանձնապես խոշոր չափերով գույքի հափշտակություն։ Հենց այս ամենի մասին տեղեկանալով էր բժշկական համալսարանի հոգեբարձությունների խորհրդի նախկին նախագահ Արմեն Աշոտյանը օրեր առաջ ընկել հոգեխանգարումնքի մեջ, երբ շտապեց հայտարարել, որ ուր որ է, իրեն ձերբակալելու են։ Աշոտյանի համախոհներն ու կուսակիցները նույնիսկ այնքան էին համոզված վերջինիս կալանավորելու մեջ, որ սկսեցին արագորեն Աշոտյանին հրճակել քաղբանդարգյալ, նրա հնարավոր ձերբակալությունը կապելով Արցախի հարցում ունեցած դիրքորոշման հետ։ Այն, որ Աշոտյանը սուրբ չէ, գիտենք բոլորս։ Ինչպես օրեր առաջ էին գրել, այդ քրեական գործը այնքան էլ հեռու չէ Արմեն Աշոտյանից, քանի որ հենց նրա հոգեբարձությունների խորհրդի նախագահ աշխատած շրջանում է բժշկական համալսարանը խիստ թանկ ու անտրամաբանական գներով ձեռք բերել հայտնի դաշնակցական ու համատեղության կարգով Աշոտյանի ընկեր Իշխան Սաղաթելյանի պատկանող հյուրանոցի հանրային տարածքի ու համարների մի որոշակի մաս, և այն էլ այն պարագայում, որ դա հեչ էլ անհրաժեշտ չի եղել բժշկական համալսարանին։ Տրամաբանականը պնդում է, եթե մարդը անմեղ է ու ոչ մի հանցավոր ու ապօրինի գործնությամբ չի զբաղվել, ինչու է նախապես ընկնում տվայտանքների մեջ ու իրեն կալանավոր հրճակում։ Հավանաբար գործ ունենք, ինչպես ժողովուրդն է ասում, գող սիրտը դող հայտնի իրավիճակի հետ։ Արցախի ու Հայաստանի անվտանգությամբ տոգորվող ընդդիմադիր տերորիստական այս բանդաները իրենց զույգ պարագլուխների հրահանգավորմամբ շարունակում են իրականացնել զազրելի հակապետական դավադիր գործնություն։ Նրանք չեն խոշում անգամ երկրի համար այս օրհասական պահին էլ ավելի խորացնել իրենց իսկ ձեռմամբ հեղափոխությունից ի վեր օրնիբուն հրահրվող ներքաղաքական անկայունությունը։ Հոգ չէ, որ արդյունքում ունենանք պետության ու պետականության կորուստ, նրանց ուզածնել հենց դա է։ Երբ Լեռնային Ղարաբաղի հարցում Երևանի համար ընդունելի համարվեցին հայ-ադրբեջանական միջպետական հարաբերությունների հաստատման ռուսական նախագծով առաջարկված մոտեցումները, ու երբ օրերս այդ մոտեցումներին ուղված Սոչիում կայացավ երկկողմ հանդիպում Փաշինյան-Պուտին երկկողմ հանդիպանը, մեր վարչապետը մեզ հուզող, ինչու՞ չէ նաև ձեզ հուզող բոլոր հարցերի հետ կապված հանգամանալից ու հստակ հայտարարություններ արեց։ Չթվարկեմ, քանի որ դրանք բոլորիս հայտնի են։ Այլ հարց է, որ երկկողմ հանդիպման արդյունքում արված հայտարարությունը նորից մեզ չգոհացրեց։ Չնայած, եթե մեր վարչապետը գտնում է, որ դա քայլ էր խաղաղության օրակարգի ճանապարհին, ուրեմն այդպես էլ կա։ Իսկ ընդդիմադիրները ինչու որոշեցին նոյեմբերի 5-ի Ֆրանսիայի հրապարակում դարձյալ հուշկու հանրավականել։ Հիմա ինչ եք ուզում։ Չնայած բոլորիս էլ հայտնի է, թե ինչ։ Քանի կար վարչապետին հոշոտում էիք, որ նա մեր ռազմավարական դաշնակցից երես է թեքել, շրջվել դեպի արևմուտք, այն դեպքում, երբ նման բան չէր էլ եղել, ստեղծված իրավիճակում մեր պաշտոնյաներին ուրիշ այլին չէր մնում, քան միջազգային դիվանագիտական բոլոր հնարավոր խողովակներն օգտագործելը մեր երկրի անվտանգությունը պաշտպանելու նպատակով։ Հիմա, երբ Սոչիում է հանդիպում կայացել ու մեր վարչապետը հստակ կոնստրուկտիվ դիրքորոշումներով է հանդես եկել, այդ թվում թե Արցախի հետ կապված, թե Հայաստանի տարածքով անցնող հաղորդակցության ուղիների ապաշրջափակմանը վերաբերվող հարցերի շուրջ, կարելի է իմանալ, թե որն էր հանդրավակի իմաստը։ Ինչպես Ալեն Սիմոնյանն է ասում, մինչև վերջ ձեզ խայտարակեք, ուրիշ ոչինչ։ Մի կողմ թողնելով լափամանի ձրկվազներին ու ծախվազներին, այդ թվում գրոշներով, խղճալ կարելի է այն մարդկանց մտածելակերպին, ովքեր նորից հավատում են ձեզ և մասնակից են դառնում ձեր տխրահարչակ հավաքին։ Իսկ ինչ է մնում համայն հայությանը։ Երկրի համար այս դժվարին իրավիճակում պարտավոր է լինել միասնական, դառնալ մեկ բռունցք, համախմբված մեր երկրի ղեկավարի շուրջ և ամեն ինչ լավը լինելու։ Խաղաղություն հայոց աշխարհին։ Ալիսա Բուդաղյան։ Շատ է խոսվում Ելցինի ու Պուտինի տարբերությունների ու ընդհանրությունների մասին։ Տարբերություններ ու ընդհանրություններ բոլոր առաջնորդների մոտ էլ կլինեն։ Խնդիրն այն է, թե գաղափարական իմաստով ինչպես են նրանք ընկալել քաղաքականություն ասվածը առհասարակ։ Ելցինը Ռուսաստանին բերեց ժողովրդավարություն, բայց ոչինչ չարեց այդ ժողովրդավարության համար։ Ելցինը հավատում էր, որ Ռուսաստանը զարգացող քաղաքական աշխարհի անբաժանելի մասն է, բայց կրկին ոչինչ չէր անում, որ Ռուսաստանը դառնա այդ աշխարհի մաս։ Պուտինը չի հավատում ժողովրդավարություն ասվածին ու ամեն բան անում է, որ Ռուսաստանը մերժի ժողովրդավարությունը։ Պուտինը Ռուսաստանին տեսնում է զարգացող քաղաքական աշխարհի զատ ու անկախ, և ամեն բան անում է, որ այդ ամենը ամենօրյա ռեժիմով արմատավորվի։
Ահա այս երկու առաջնորդների կոնցեպցիոն տարբերությունը, եւ երբ շատերը միամտաբար այս երկու ժամանակահատվածները նույնացնում են ու կարծում են, որ այն ինչ հնարավոր է Ելցինի ժամանակ, հնարավոր է Պուտինի ժամանակներում, եւ այս ընկանումը դարձնում են իրենց համար մեծ քաղաքականության մեջ ելակետային, ուրեմն պետք է հիասթափեսնեմ ձեզ, որովհետեւ այն ինչ հնարավոր է Ելցինի հետ, գրեթե անհնար է Պուտինի հետ։ Ելցինի վերաբերմունքը սեփական պարտներների հանդեպ ու Պուտինի վերաբերմունքը չեն կարող լինել նույնը, երբ այս մարդիկ տարբեր կերպ են ընկալել Ռուսաստանը ու դրա շուրջ ծավալվող իրադարձությունները։ Քաղաքագետ Գագիկ Քամալյան։ Դուք 5-րդ ալիքից եք, չէ՞։ Բայց դուք անհարմար չեք զգում, Ապոլինի գույքը ձերս 5-րդ ալիքի սեփականատիրոջն է։ Մենք ստեղծել ենք գումարներ ենք, լսեք ուշադիր ինձ։ Մենք ամեն ինչ ձեռք ենք բերել բիզնեսով, ուրեմն ձեզ հարց եմ տալիս։ Ձեր սեփականատերը, գող ավազակ, ոչ մի կյանքում ոչ մի բան չի արել այս երկրի համար, ոչ մի բիզնեսի մեջ չի եղել, միլիարդավոր դոլարներ ունի, ու գնա, որովհետև դուք դրա իրավունքը չունեք լրատվություն կոչվելու։ Դուք ձեր Ռոբերտ Քոչյանի ու մնացածի հետ գնացեք այդ միլիարդները բերեք, լսեք, մենակ են 400-500 բնակարան մարդիկ մնացել են առանց բնակարանի, հյուսիսային պողոտան կառուցվել է, ինչ մյուս նախագան է ասել։ Սեր Սարգսյանը, լսեք, մենք ձեռք ենք բերել, այո, նայա ինձ ասել, 320 հատ բնակարան ասել է, չէ որ լսեք, 320 բնակարան ասել է, որ տվել բանը Ռոբերտ Քոչյանից հետո մնացել է մեզ, որ մարդիկ առանց բնակարան են մնացել, ասում եմ մենք ենք առել տվել դա։ Լևոն Քոչարյանը այսօր պատասխանել էր Խաչատուր Սյուքյասյանին, նա իր ֆեյսբուքյան էջում գրել է. 4 տարի եւ ավել շարունակ ինչ հարցեր ասես, որ չեն տալիս լրագրողները։ Որոշները բարոյականության չափն անցնելով, ի դեպ սրանց մասով ասում են, ձեր հետ կապ ունեն։ Պատկերացնում եք, եթե ինչ չկարողանայի տիրապետել, ինչ տխուր պատկեր կստացվեր։ Օրինակ, այնպես ինչպես ձեզ մոտ եղավ այսօր, ձեր դեպքում լրագրողը ի դեպ ոչ մի սահման չի անցել։ Դե իսկ հիստերիկայի մյուս մասի հետ կապված դատարանում բացատրություն կտակ։ Լրագրողուհի Նանա Իսրայելյանը գրում է. Սա փոխանցեք Լևոն Քոչարյանին. Թեբա ինչ կլիներ, եթե իրենք իմ հարցերին պատասխանեին։ Ասեմ. Նախ դուք տեսել էիք, թե ինչ ա պատահում բոլոր նրանց հետ, ովքեր իմ հարցերին պատասխանում էին։ Երկու ոտքով ավելի խորն էին ընկնում իրենց անցյալի գիրկը։ Դուք ձեր արյունոտ ոտքերով ժողովրդի աչքը մտնելու հենարան չունեք։ Այ թե ինչ կլիներ, եթե դու և կոբրա մականունից զրկված հայրդ գոնե մի բառ խոսեիք իմ հետ։ Կուրկուրի ձագ դարձած պիտի քայլեք, երբ ես եմ անցնում ձեր կողքով, ու ոչ միայն դուք, բոլոր նրանք, ում կցանկանամ սարքել կուրկուրի ձագ։ Սովորեք, հասկանում եմ, որ բարդ է, նախկինի նման չեք կարող պադվալում ծեծելով սպանել, փոխարենը պիտի փորձեք լրագրության միջոցով, բայց դե անցյալը այդպիսի բան է, որտեղ գնաս դուրս ա գալիս քո առաջ, կամ քեզ մոտ են գալիս քո անցյալով քեզ միլիոնով զրո սարքում, կամ դու ես ուղարկում, որ քո անցյալով քեզ ու քոնոնց TV5 բան միլիոնով զրո սարքած հետ ուղարկեն։